Թեև Գյումրիում ընդանում են ակտիվ շինարարական աշխատանքներ, այնուամենայնիվ քաղաքի շատ կառույցներ ու փողոցներ շարունակում են մնալ անմատչելի։ Հաշմանդամություն մասնավորապես հնաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար դեռ առաջնային խնդիր է այս կամ այն շինություն միայնակ մուտք գործելը։ Թանկալի է, որ չասեն հաշմանդամին օգնող է օգնի, չէ։ Եթե մենք հաշմանդամին տասում ենք հավասար մակարդակի, միշտ կարոզում ենք, որ հաշմանդամներ հավասար պայմաններում է։ Գյումրիում դժվար թե գտնվի մի կառույց, որը համապատասխանի սայլակի օգնությամբ շարժվող անձի պահանջին։ Միայն մասնավոր խանութներում չէ, որ բացակայում է թեկահարտակը։ Դրանք չկան նաև պետական կառույցներում։ Օրինակ Շիրակի մարզպետարան մտնելու ցանկություն ունեցող սայլակին նստած քաղաքացին մեծ ջանքեր է գործադրելու, բայց ոչ թե սայլակով թեկահարտակի բարդությունը հաղթահարելու, քանի որ այն ընդհանրապես չկա, այլ սրան ու նրան խնդրելու համար, որ իր սայլակը կամ հենակը բարձրացնի, գրքի շենքի մեջ մտցնի։ Այս շենքի ներսում ևս չկան թեկահարտակներ կամ սայլակի սահմն ապահովող հարմար անցումներ։ Մարզպետարան կամ օրինակ մի այլ կառույց հարմարավետ չէ, որովհետև Պաշտոնյա անձերի աշխատասենյակները գտնվում են երկրորդ, երրորդ հարկերում ու սայլակից օգտվող անձնավորությունը չի կարող բարձրանալ։ Եթե դռները սարքում են 70 սանտիմետր, 80 սանտիմետր սարքելու համար այդ գումար չի փոխվում, մնում է նույնը։ Դրա համար պետք է մատչելի դարձնեն և այդ նորմերին համահունչ։ Գյումրիում ըստ Փյունիկ Հաշմանդամների միության Գյումրու մասնաճյուղի նախագահ Արմինե Նիկողոսյանի մատչելի և հարմարավետ է քաղաքապետարանի շենքը, սրանով հանդերձակայն ունի թերություններ։Պատասխանատուները տեղյակ են խնդրից փորձում են շտկել նախկին թերությունները և մատչելիությունը ու հարմարավետությունը շինարարական աշխատանքներում դարձնել պարտադիր պայման, ասում է Գյումրու քաղաքապետարանի գլխավոր ճարտարապետ Հենրիկ Գասպարյանը։ Պրոբլեմը կա այդ հաշմանդամների և սակավաշարժ ունակություններ ունեցող մարդկանց հետ, որոնք կա կառավարության համապատասխան որոշում, որ բոլոր հասարակական շինությունների համար նախատեսնվելու է թեկահարտակներ, սակայն ոչ միշտ է դա իրականացվել։ Մասնակցությունը հաշմանդամի լինի այդ շինարարական կառույցի։ Չեմ կարող ժամկետներ ասել, որովհետև դա անհատ մարդիկ են, որոնք ներդրումներ են կատարել, իրենք էլ են շահագրված, որպեսզի անպայման այդ հարցը լուծվի, որտեղ իրենց էլ է ծերնդու, որպեսզի շահագործումը նորմալ կգնա։ Վերջիններիս համար ոչ միայն սրանք են հրատապ, այլ նաև փոխադրամիջոցներից օգտվելն ու սոցիալական վիճակի բարելավումն է խնդրահարույց։ Սովորական երթուղայիններից եմ օգնում, որոնք անչափ անհարմար են հաշմանդամների համար, եթե լիքն է լինում, ես արդեն չեմ կարողանում նստել ու ստիպված եմ լինում 1-2 երթուղային բաց թողնել։ Թոշակ հասկացողությունը, որ իրանք պետությունը տալիս է, այդ օշակով ես չեմ կարող օգտվել, չեմ կարող նորմալ իմ կարիքները հոգալ։ Վերջերս մենք հանձնաժողով ունենք այստեղ հաշմանդամների հիմնախնդիրներով զբաղվող քաղաքապետի առաջարկությամբ ենք ստեղծել այդ հանձնաժողովը։ Թե ինչ ծրագրերը իր մեջ ներառում և ինչ խնդիրներ կլուծվեն այս հանձնաժողովի միջոցով, որում ներգրավված են ոչ միայն պետական կառույցների ներկայացուցիչներն ու հատուկ կարիքների տերանձին, այլ նաև շատ հասարակական կազմակերպությունների անդամներ, դեռ անհայտ է, բայց որ Գյումրիում այս առումով փոփոխություններ չկան և խնդիրն ակնառու է, չեն հերքում անգամ պաշտոնյաները։ Նարեկ Կիրակոսյան, Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։